Вол Радио. Христианское онлайн-радио. Интересные и актуальные программы. Христианская музыка и христианские исполнители. Вол Радио. В каждую минуту, на каждом месте. Здесь ты найдешь музыку, подходящую для себя. Подключайтесь. Ողջույն բոլորին։ Շատ ուրախ ենք, որ միացել եք մեզ։ Դուք դիտում եք Vol Radio-ի Facebook-յան ուղիղ եթերը, եւ այսօր մեր տաղավարում է գտնվում Երևանի Կյանքի խոսք ավետարանական եկեղեցու երկրորդ հովիվ Արմեն Լուսյանը։ Բարև ձեզ։ Բարև Աննա, եւ ես նույնպես ողջունում եմ բոլոր մեզ դիտողներին եւ մտածում եմ, որ այսօր մենք հետաքրքիր զրույց կունենանք։ Անպայման։ Շատ ուրախ ենք։ Այսօր մենք խոսելու ենք մարգարեություն թե գուշակություն թեմայի շուրջ։ Իդեպ, ասեմ, եթե դուք ունենաք ընթացքում հարցեր, դուք կարող եք ձեր հարցերը թողնել մեկնաբանություններում եւ մենք սիրով կպատասխանենք դրանց։ Դե ի՞նչ կարծում եմ կարող ենք սկսել։ Սկսենք։ Նախ, որպեսի մեր դիտողներին ավելի պարզ դառնա թեման, կխնդրեմ, որ մի փոքր ներկայացնեք մեզ աստվածաշնչի տեսանկյունից, ովքեր են մարգարեները, ինչ է մարգարեությունը եւ այնուհանդերձ անդրադարձ կատարենք նաեւ գուշակությանը եւ գուշակներին։ Նախ ասեմ, որ ընդհանրապես մարգարեությունը եւ մարգարեների ծառայությունը չափազանց կարեւոր դեր ունի, ինչպես հին ուխտում է ունեցել Իսրայելի ժողովրդի կյանքում, այնպես էլ նոր ուխտում, եկեղեցու կյանքում, դա չափազանց կարևոր է եւ պետք է շատ գնահատված լինի եւ արժեվորված լինի այսօր էլ մեր կյանքում։ Խնդիրն այն է, հետագայում երևի մենք անդրադառնանք, ինչպես զանազանել ճշմարիտ մարգարեությունը կեղծ մարգարեությունից եւ ինչպես տարբերել գուշակությունը մարգարեությունից, սրան իհարկե մենք անդրադառնանք, բայց նախ եւ առաջ ասեմ, որ նայելով թե հին ուխտը, նայելով նոր կտակարան, մենք տեսնում ենք մարգարեների եւ մենք տեսնում ենք մարգարեություն ու տեսնում ենք շատ կարեւոր դերակատարություն։ Հաճախ իհարկե քրիստոնյաներիս պատկերացումը մարգարեության վերաբերյալ լինում է մակերեսային, նեղ, երբեմն շատ սահմանափակ։ Հետևաբար նաեւ դժվարություն է լինում հասկանալ՝ դա մարգարեություն է թե մարգարեություն չէ։ Օրինակի համար, մենք գիտենք, որ Աստվածաշնչյան մարգարեության մեջ, այո, կա այդպիսի տար, որ այն ուղված է ապագային, որ այն ապագայի կանխատեսում է, ապագայում ինչ-որ մի ժամանակում տեղի ունենալիք իրադարձության կամ ինչ-որ զարգացումների մասին Աստծո ուրեմն կողմից ինչ-որ մի բացահայտում է, այո, այդպիսի տար կա մարգարեության մեջ, բայց մենք պետք է հասկանանք, որ չի կարելի մարգարեությունը նեղացնել, սահմանափակել եւ հանգեցնել միայն ժամանակագրական ինչ-որ հարցի, ապագայի ուղված։ Լինում է նաև այսպիսի մոտեցում։ Իհարկե, մարգարեության մեջ մենք կարող ենք հանդիպել, կարող այդպիսի տար լինել հանդիմանության, զգուշացման, խրատի, բայց նաև պետք է հասկանանք, որ եթե Աստծո եկած խոսքի մեջ հանդիմանություն չկա, դա չի նշանակում, որ դա մարգարեություն չէ։ Այսինքն չի կարելի մարգարեությունը նորից հանգեցնել միայն Աստծո կողմից հանդիմանության կամ այսպես դատաստանի ինչ-որ խոսքի ապագայում ու ապագայում տեղի ունենալիք։ Մեկ ուրիշ այսպիսի մոտեցում կա, որ մարգարեությունը անպայման ընկալում են որպես ինչ-որ մի օրհնության խոսք, որ Աստծուց գալիս է։ Այո, մարգարեության մեջ կարող է լինել օրհնության խոսք, բայց դա չի նշանակում, որ եթե օրհնության խոսք չկա, դա դեռևս մարգարեություն չի։ Այսինքն իհարկե մարդը ցանկանում է իր ապագայի հետ կապված լավ խոսքեր լսել, թե ինչ է Աստված պատրաստում իր կյանքում անել, հրաշալի բաներ, օրհնություններ, բայց էլի մարգարեությունը միայն դա չի։ Այս ամեն ինչը կարող է լինել մարգարեության մեջ։ Հիմա իսկ ի՞նչ է լավ իրանից ներկայացնում մարգարեությունը։ Եթե ասպես փորձենք համառոտ նկարագրել այս շատ ընդգրկուն լայն հասկացությունը, ապա մարգարեությունը դա կոնկրետ իրավիճակների, հանգամանքների հետ կապված Աստծո կամքի բացահայտումն է։ Աստծո կողմից իր կամքի աստվածային ճշմարտության հրճակումն է։ Այսինքն, ըստ էության կարող ենք ասել, մարգարեությունը դա Աստծո հոգուց ներշնչված աստվածային ուղերձ է, որը ունի շատ հստակ նպատակներ։ Այդ նպատակների մեջ կարող է դրսևորվել և զգուշացում, այդ նպատակների մեջ կարող է լինել հանդիմանություն ուղղում, այդ նպատակի մեջ, այո, կարող է լինել ապագայում տեղի ունենալիք ինչ-որ իրադարձությունների, զարգացումների
կանխասասություն, այսինքն այս ամեն ինչը կարող է լինել մարգարեության մեջ։ Եվ շատ կարևոր մի բան, մարգարեությունը իր մեջ պարունակում է աստվածային ճշմարտության հրճակում։ Մարգարեությունը մարդուն ինչ որ ճանապարհներից կարող է հետ բերել դեպի ճշմարտության ճանապարհը։ Աստծուց հեռացած վիճակներից մարգարեությունը մարդուն կարող է կոչանել և մոտեցնել դեպի Աստծուն։ Ինչ որ զգուշացնել, ինչ որ հետևանքներից և վտանգներից, որ մարդը զգաստանա, արդուն վիճակի գա, հետևի այդ խոսքին, մարգարեական խոսքին, և խուսափի այդ վտանգներից, ինչ որ ծուղակներից, ինչ որ վատ հետևանքներից։ Պատկերացեք, մարդը գնում է ինչ-որ ճանապարով, իրեն թվում է, թե դա շատ ապահով ճանապար է, բայց Աստծուց նախազգուշական խոսք է գալիս, և դա մարգարեություն է իր մեջ։ Եվ նա այդ խոսքը, այդ ուղերձը, որ գալիս է, ասենք մարգարեի միջոցով, կամ որևէ քրիստոնյայի հոգևոր մարդու միջոցով, և դա բերում է լույս է սփռում մարդու ճանապարհի վրա։ Մարդը կարողանում է իր համար բացահայտել իր վիճակը, իր ճանապարհը, ինչ ճանապարհով ինքը գնում, ու տեսնել, որ այդ ճանապարհով, եթե ինքը շարունակի գնալ, դա կարող է բացասական հետևանքներ ունենալ։ Ու այդ մարգարեական ուղերձի մեջ նա կարող է տեսնել այլընտրանքը, ճշմարտության ճանապարհը, որը որ Աստված կոչ է անում այդ ճանապարհով գնալ, և դրա վերջում տեսնել օրհնությունը։ Սա շատ կարևոր բան է, մարգարեությունը։ Շատ կարևոր է եղել և հին ուխտում, և շատ կարևոր է մենք տեսնում ենք նաև նոր ուխտում, եկեղեցու կյանքում։ Այսինքն, այսպես կարող ենք ասել, մարգարեությունը Աստծո բերանից դուրս եկած խոսքն է, որը կարող է փոխանցվել մարգարեների միջոցով, բայց կարող է փոխանցվել նաև Աստվածաշնչի միջոցով, որովհետև Աստվածաշունչը տիրոջ խոսքն է, և այն ներծծված է, թաթախված է մարգարեական հոգով։ Այնտեղ Աստվածաշնչի մեջ ամփոփված է Աստծո ճշմարտությունը։ Գիտեք, հաճախ մենք կարդալով Աստվածաշունչը, մենք կարող ենք տեսնել, թե ինչպիսի մարգարեական ազդեցություն է այն թողնում մեր կյանքերի վրա, ինչպես է Աստվածաշունչը լուսաբանում մեր շուրջը եղած իրավիճակը, մեր ներսում տեղի ունեցող բաները, ինչպես այն մեզ զգուշացնում, հանդիմանում, խրատում, ուղում, ինչպես օրհնության խոսք հրճակում, խոստումքներ հրճակում մեր կյանքերի վրա, ինչպես ապագային ուղված բաներ բացում մեզ համար։ Այսինքն, կարող ենք ասել, Աստվածաշունչը, Աստծո գրված խոսքը, ըստ էության ինքը մարգարեական խոսք է, մարգարեական հոգով գրված խոսք է։ Եվ երկրորդը, ես ասացի, նաև մարգարեների միջոցով Աստծո հոգուց ներշնչված, դա ուղերձն է, պատգամն է, ուղված կամ անհատին, կամ մարդկանց խմբին, եկեղեցուն, կամ ազգին, կամ պետությանը։ Մենք դա տեսնում ենք Աստվածաշնչում։ Տարբեր մակարդակներ կան, որ այդ մարգարեությունները, կամ մարգարեական ուղերձները կարող են դրսևորվել։ Գլխավոր նպատակը այդուհանդերձ մարգարեության ոչ թե պարզապես օրհնությունն է, կամ ոչ թե պարզապես հանդիմանելն է, կամ ուղակի նախազգուշացնելն է, գլխավոր նպատակը, որպեսի ում որ ուղված է մարգարեական խոսքը, նա էլ ավելի մոտենա ճշմարտությանը, նա էլ ավելի զգուշություն անի իր ճանապարհներին, նա կարողանա այդ ամեն միգուցե քաոսային, անորոշ, խառնաշփոթ իրավիճակում, տարբեր ձայների մեջ, այսպես ասած, տարբեր աչքի տեսած երևույթների մեջ կարողանա զանազանել ու ճանաչել Աստծո կամքը։ Մարգարեությունը մեզ բացահայտում է Աստծո կամքը, կամ ներկայի, կամ ապագայի հետ կապված։ Եվ մեզ իրականում արդյունքը, մարգարեության արդյունքը, դա միշտ լինում է շինություն, սփոփանք կամ մխիթարություն։ Պողոս Առաքյալն է այդպես արտահայտվում առաջին Կորինթացի 14-րդ գլխում, ասում է, ինչ է անում մարգարեությունը։ Մարգարեացողը, ում համար որ մարգարեանում է, նրա կյանքում բերում է շինություն, սփոփանք և մխիթարություն։ Այսինքն, այն մարդիկ, որ մտածում են, որ միայն պետք է հանդիմանություն լինի Աստծուց եկած այդ ուղերձի մեջ, որ դա համարվի մարգարեություն, դա այդպես չի։ Կամ միայն օրհնության խոսք պետք է հրճակվի դրա մեջ, որ դա համարվի մարգարեություն, դա այդպես չի։ Դա կարող է լինել, կարող է չլինել։ Դրանով չի որոշվում, դա մարգարեություն է, թե ոչ, որոշվում է սրանով, որոշվում է սրանով, ինչ արդյունքա դա թողնում մարդու կյանքում։ Արդյոք դա նրան հեռացնում է չար ճանապարհներից և մոտեցնում Աստծո ճանապարհներին։ Արդյոք
նրա կյանքում բերում է մի զգուշացում, որ կարող էր ինքը ծուղակի մեջ ընկնել, բացասական հետևանքներ ունենալ իր կյանքում, բայց հիմա ինքը դրանից հետո իր աչքերը լուսավորվում է, ինքը կարողանում է Աստծո կյանքը տեսնի ու իր ճանապարհները փոխի, շտկի, ուղում բերի։ Ես այսպես կնկարագրեի մարգարեությունը, աստվածաշնչյան ընկալումը մարգարեության։ Իհարկե մենք կարող ենք դրպագագծերը շատ բացել, ավելի մի քիչ ավելի խորությամբ ու կոնկրետ օրինակներով հասկանալ դա։ Մի բան էլ ասեմ, Աննա ջան, մարգարեությունները, ես ասեցի, դրսևորվում են ոչ միայն մարգարեների միջոցով, բնականաբար մարգարեն են մարդն է, ով Աստծուց օծված է, կանչված է մարգարեական պատգամ ուղերձ փոխանցելու։ Բայց մարգարեությունը կարող է դրսևորվել, ինչպես ասացի, Աստվածաշնչի միջոցով, խոսքը կարդալով, և կարող է դրսևորվել նաև տեսիլքի և նաև երազի միջոցով։ Դրանք նույնպես միջոցներ են, որոնցով որ մարգարեական խոսք ուղերձ կարող է փոխանցվել մարդու։ Կարող են լինել նաև մարգարեական երազներ։ Այո, կարող են լինել մարգարեական երազներ, կարող են լինել մարգարեական աղոթքներ։ Իսկ ինչպես օրինակ հասկանալ տվյալ երազը կամ աղոթքը մարգարեական է, թե ոչ։ Ընդհանրապես ոչ միայն երազը, նույնիսկ մարգարեական ուղերձը, երբ որ գալիս է, կան չափանիշներ, միջոցներ, որով որ քրիստոնյան ինքը պետքա կարողանա ամեն դեպքում դրա միջոցով, այլ ֆիլտրի միջոցով անցկացնելով հասկանա, իսկապես դա մարգարեություն է, իսկապես դա Աստծուց եկած մի բան է, թե ուղղակի մարդու սրտի ցանկությունն է, բարի կամեցողությունն է մարդու, կամ հակառակը, պարզապես մարդու ուզում է, այսպես ասած, կոտրի ինչ-որ մեկին, և այդ խոսքերը փաթեթավորում է մարգարեության ձևով, Աստծուց եկած խոսքի ձևով, հա։ Այսինքն մոտիվացիաները շատ կարևոր է, այդ մարդը, որ դա ներկայացնում է որպես մարգարեություն, ինչից ելնելով է դա անում, մոտիվացիան որն է։ Ընդհանրապես ասեմ, մարգարեական խոսքը, մարգարեանալը շատ երկյուղալի մի բան է, դա շատ մեծ պատասխանատվություն է։ Հին ուղտում մենք կարող ենք տեսնել, նույնիսկ մարգարեներին, երբ որ Աստված կանչում էր, ոչ մի մարգարե ինքը իրան առաջ չի բերել և ասել, ես մարգարե եմ։ Չենք տեսնում, որ մեկը Աստծուց խնդրած լինի, որ նրանց մարգարեական խոսքերով, մենք տեսնում ենք, որ նրանց համար դա չափազանց պատասխանատու, շատ երկյուղալի մի ծառայություն է եղել դա, որտեղ իրանք հասկացել են, որ իրանք գործ ունեն ամենակարող Աստծո հետ, և Աստված է նրանց կանչում, և Աստված է նրանց այդ ծառայությունը տալիս, նաև օծում, նաև Սուրբ Հոգին, Աստծո Հոգին գալիս նրանց վրա, որ նրանք կարողանային այդ ծառայությունը անել։ Ասեմ ձեզ, շատ դեպքերում այդ անշնորհակալ ծառայությունն է դա դուրս գալիս։ Հին ուղտում տեսնում ենք մարգարեներին գալիս էին և Աստծո խոսքը, պատգամը փոխանցում էին, ինչ որտեղ մարդկանց այդքան էլ հաճելի չէր այդ պատգամը, ինչ որտեղ իրանց կոմֆորտի զոնայից դուրս բերող էր այդ պատգամը, ինչ որտեղ իրանց մեղքերը հանդիմանող էր և այլն։ Մարդիկ ընկալում էին, որ դա իրենց անհանգստություն է պատճառում այդ խոսքը, բայց եթե մարդը խոնարհվեր և Աստծո այդ մարգարեական պատգամը ուղերձը լսեր ու հնազանդվեր, նա կտեսներ, որ դա իրականում այդ ուղերձը, թե մեջը հանդիմանություն ու խրատ կա, օրհնություն ա պարունակում իրա մեջ, արդյունքը վերջում օրհնություն ա լինելու ու կյանքի մեջ փոփոխություն կբերի, ու կյանքում փոփոխություն ա բերելու, ապագայի մեջ փոփոխություն ա բերելու։ Շատ լավ, այսինքն մարգարեները մարգարեանում են, իմ հաջորդ հարցն էլ պատասխանեցիք միաժամանակ, միմիայն Աստծո միջոցով։ Այո, տեսեք, երբ որ մենք նայում ենք մարգարեին, մենք տեսնում ենք Աստծո հոգին գալիս է մարդու վրա, Աստված նրան կանչում է այդ ծառայության համար, և Աստծո հոգուց ներշնչված ինքը ուղերձ պատգամ է ստանում, կամ կոնկրետ անհատի համար, մենք տեսնում ենք, որ հին ուղտում օրինակ թագավորների համար կոնկրետ ուղերձներ էին ստանում մարգարեները, բայց միայն ոչ միայն թագավորների, ամենահասարակ մարդուց մինչև թագավոր մենք տեսնում ենք, որ մարգարեն կարող էր ուղերձ ունենալ։ Կարող ենք տեսնել մարգարեի ուղերձ, որը ուղված էր ազգին, ամբողջ ազգին, Իսրայելի ժողովրդին, կա որ տարբեր քաղաքների և տարբեր թագավորությունների ուղված մարգարեական խոսքեր են եղել, թե ինչ Աստված պատրաստվում անել նրանց հետ։ Նոր ուխտում ենք նայում, մենք էլի տեսնում ենք մարգարեների, մարգարեներ, որոնք եկան Պետրոսին, Պողոսին, նրանց կյանքի, նրանց ապագայի հետ կապված Աստծո խոսք փոխանցեցին,
գիտես, օրինակ, տեղ կա, որ ասում է, կգա ժամանակը, որ գոտին կգցեն քո մեջքից եւ կտանեն այնտեղ, որտեղ որ դու չես ցանկում։ Պետրոս Արաքյալին ուղված խոսքեր մարգարեական։ Արդեն իսկ Աստծո հոգին մարգարեայի միջոցով կանխատեսելով ասում էր, թե իր ծառայության վերջը ավարտը ինչպես է լինելու։ Եվ այդպես էլ եղավ։ Կարող էի լսել եւ ասել, բայց այն ավարտը չի, այն հաճելի բանը չի, որ ես սպասում էի մարգարեական խոսքից։ Բայց ամենա պատվաբեր վաղճաններից մեկն է ունեցել Պետրոս Արաքյալը, եթե նայենք աստվածային տեսանկյունից, որպես նահատակ Քրիստոսի համար, Աստծո արքայության համար, ավետարանի համար, երբ որ վերջում ինքը նույնպես խաչվել է եւ նույնիսկ եւ ինքը ասաց, որ ես արժան չեմ Տիրոջս պես խաչվելու, ինձ գլխի վայր խաչեք։ Ինչ եմ ուզում ասել, մենք գալիս ենք նրան, որ Աստծով են մարգարեները մարգարեանում, որովհետեւ եթե Աստծո հոգուց ներշնչված չի, դա արդեն տարբեր բաներ կարող է լինել, բայց ոչ մարգարեություն։ Դա կարող է լինել բարի ցանկություններ կամ չար ցանկություններ, որ փոխանցում ենք մարդկանց, սրտից խոս, կենաց, այսպես ասած, ինչ որտեղ գուշակություն, տեսք կարող է ստանալ այդ խոսքը, բայց ոչ մարգարեություն։ Մարգարեության հետևում կանգնած է Աստծո հոգին եւ Աստծո խոսքը։ Եվ եթե մենք գալիս ենք նորից այս հարցին, Աննա ջան, ինչպես որ դու տվեցիր, իսկ ինչպես հասկանանք վերջի վերջո մարգարեություններ, թե մարգարեություն չէր։ Գիտեք, այստեղ, հենց այստեղ է գալիս հարցը, որ մենք քրիստոնյաներս կարիք ունենք Աստված Աստված ճանաչողության մեջ զարգանալու, Աստծո խոսքը ճանաչելու մեջ առաջ գնալու։ Մարգարեն այն մարդն է, ով որ ընկերություն է անում Աստծո խոսքի հետ, եւ քրիստոնյան էլ պիտի լինի մարդ, որ ինքը ընկերություն է անում Աստծո խոսքի հետ։ Գիտեք ինչ, ցանկացած պատգամ ուղերձ ստուգելու, հասկանալու ամենաբարձրագույն հեղինակությունը, լավագույն միջոցը Աստծո գրված խոսքն է։ Դա է ճշմարիտ մարգարեական խոսքը, դա է ճշմարտությունը, որով մենք կարող ենք չափել։ Օրինակ, կոնկրետ օրինակ բերեմ։ Ենթադրենք մեկը մարդը կամ իրան համարում է մարգարե, կամ ուղակի մարգարե անում է եւ ասում է, ես Աստծո ուղերձ ունեմ։ Երբ որ մեկը ասում է Աստծո ուղերձ ունեմ, այսինքն ինքը դրանով հայտարարում է, որ դա մարգարեական խոսք է, որտեղ Աստծո հոգուց եկած բան է փոխանցելու։ Բայց ենթադրենք, մարդիկ են, ամուսնացած են, կամ ընտանեկան ինչ-որ խնդիր ունեն, կամ խնդիր չունեն, եւ նա ասում է, գիտես, այն քինը, որ դու հիմա ունես, նա հարմար կին չի քեզ համար, եւ Աստված քեզ ասում է, որ դու ուրիշ կին ունի քեզ համար պատրաստված, եւ դու պետքա բաժանվես եւ ամուսնանաս այս մյուս կնոջ հետ։ Հիմա մարդ, ի՞նչ է, հասկանա, հիմա դա Աստուծա թե Աստուծ չի, չէ՞։ Բայց չէ՞ որ մենք ունենք Աստծո գրված խոսքը։ Իսկ այնտեղ շատ հստակ կա, որ Աստված ասում է, ես դեմ եմ բաժանությանը, ես դեմ եմ ապահարզանին։ Աստված չի ընկնում ու մարդկանց նայում, հարմար եք, հարմար չեք, բաժանվեք։ Այդպիսի բան մենք չենք տեսնում Աստծո խոսքում։ Ընդհակառակ, մենք տեսնում ենք, որքան խիստ է Աստված բոլոր այն դեպքերի հետ կապված, որ մարդիկ ուղղակի ինչ-որ պատճառով կարող են մտածել բաժանվելու մասին։ Ամուսինը մտածի ինչ-որ մի հատ իր համար ավելի ցանկալի կին փնտրելու եւ գտնելու մասին, կամ կինը ամուսին եւ այլն։ Մենք այստեղ շատ հստակ արդեն տեսնում ենք, որ այդ խոսքը ուղերձը մենք կարող ենք վերցնել ու դեն գցել։ Դա չի կարող լինել Աստծո հոգուց։ Եվ այդ մարդն էլ, որ այդ ուղերձը փոխանցում է, անհրաժեշտություն ունի, մեծ կարիք ունի ապաշխարության, որովհետև ինքը Աստծո անունից փոխանցում է բան, որը հակասում է Աստծո գրված խոսքին։ Լավ, մեկ ուրիշ իրավիճակ նկարագրենք, օրինակ, որը մի քիչ այդքան էլ մինչև վերջ հասկանալի չի Աստծո խոսքով։ Այստեղ ամենից շատ պարզ էր եւ հստակ էր։ Եթե դու գիտես Աստծո խոսքը, որ Աստված դեմ է ապարզանին, դու միանգամից այդ մարդուն ասում ես, Գիտես ինչ ունի գրված է, իմ ժողովուրդը կորչում է, դու ապաշխարության կարիք ունի, այո, շատ լավ տեղ բերեցիր, որ այո, Աստծո ժողովուրդը կորչում է գիտություն չունենալու պատճառով։ Գիտություն որ գիտության մասին է խոսքը գնում, Աստծո կամքի գիտության մասին է, ճիշտ է, Աստծո խոսքը։ Լավ, էս հասկացանք, սա շատ մի շատ կարևոր ֆիլտր է, Աստծո խոսքը ֆիլտր է, որով մենք ստուգում ենք մարգարեությունը մեզ ուղղած։ Ենթադրենք, մարդը ասում է, ես Աստծո խոսք ունեմ քեզ ուղված, որ դու պետքա օրինակի համար, դու պետքա գնաս Աֆրիկա կամ Պակիստան միսիայի։ Ու դու մտածում ես, Աստծո խոսքով նայում ես, Աստծո խոսքը խոսում է միսիայի մասին, թե գլոբալ առումը ոնց որ թե չի հակասում Աստծո խոսքին, չէ՞ այս ուղերձը։ Բայց այստեղ մի հատ ուրիշ հարց է առաջանում, բայց արդյոք
սա ինձ է վերաբերվում, որ ես պետք է գնամ ենթադրենք Աֆրիկա եւ այնտեղ ավետարան կարուսեմ եւ միսիոնարական աշխատանք կկատարեմ։ Կամ եթե ինձ է վերաբերվում, արդյոք այս ժամանակներին է վերաբերվում։ Ճիշտ է, այսինքն տեսեք, մի կողմից կարող ենք ասել, որ այս ուղերձը ոչ մի գլոբալ առումով ոնց որ տեղավորվում է Աստվածաշնչի մեջ, որտեվ Աստվածաշնչը նոր ուղտն է խոսում ամիսիայի մասին, բայց մյուս կողմից մեջը մնում է անորոշություն մի վերջը, դու կարիք ունես, չէ՞, հաստատում ստանալու, ի վերջո դա։ Այստեղ է գալիս, որ հաճախ Աստված, երբ որ որևէ մեկի միջոցով մեզ ուղերձ է տալիս, մի մասը հասկանալի է, մի մասը ոչ, մենք մեր ներսում ունենք Սուրբ Հոգուն, ու միջոցով նույնպես մեր ներսում գալիս է կամ հաստատություն, կամ մերժում։ Օրինակ, կամ մարդը կարող ասի, բայց դու ներսումը զգում ես, որ սա քեզ չի վերաբերվում, դու զգում ես, կամ իրոք ներսիցդ Սուրբ Հոգին հաստատություն է տալիս, որ սա քո համար է, ականջ դիր այս ուղերձին։ Եվս սա նույնպես շատ կարևոր է, այսինքն Աստծո Հոգու հետ մտերմությունը մեր ներսից վկայություն է տալիս, կամ այո, կամ ոչ, դրանում նույնպես մենք պետք է վարժված լինենք, սա աստվածապաշտությունն է, Աննա ջան, գիտեք ամեն ինչ չի, որ Սինիի վրա այսպես մեզ մատուցվելու է, եւ մենք դա վերցնելու ենք, երբ որ մանուկ ենք տիրոջ մեջ, մեզ շատ բաներ այդպես կմատուցվի, բայց մեծ, լուրջ, կարևոր հարցեր կան, որ մենք պետք է աճենք Աստված ճանաչողության մեջ, աստվածապաշտության մեջ, Աստծո խոսքը իմանալու մեջ, Սուրբ Հոգու հետ մտերմության մեջ, որ ներսում էլ այդ վկայությունը ստանանք։ Մեկ ուրիշ բան, երբ որ անորոշ ինչ-որ բան ամնում ուղերձի մեջ, քրիստոնյան ինչ կարող է անել, նա կարող է Աստծուց խնդրել եւս մեկ հաստատություն։ Ու ասեմ ձեզ, որ Աստված իրականում, եթե դա Աստծուց է, Աստված հաստատություն տալիս է։ Կարող է մեկ ուրիշ մարդու միջոցով, որ ընդհանրապես տեղյակ չի, ոչ այդ իրավիճակից, ոչ այդ ծառայողներից մեկի ասած այդ խոսքից, ուղերձից, մեկը դու տեսնում ես քեզանից անտեղյակ, բայց զրույցի ընթացքում քեզ բան ասում, որ լիովին ոնց որ հաստատություն լինի։ Դու հասկանում ես, որ այստեղ Աստծո հոգին է, երկու իրարից տարբեր մարդիկ, իրարից անտեղյակ, բայց հաստատություն է գալիս, որ իրանք նույն բանի մասին են խոսում։ Իմ կյանքում օրինակ այդպես եղել է, եւ շատերը մեր հեռուստադիտողներից, օրինակ ովքեր հոգեոր կյանքի փորձառություն ունեն, կարող են վկայություն տալ, որ իրանք կյանքում էլ այդպես պատահել։ Օրինակ խոսք ա եկել, մեկը խոսելը ոնց որ մարգարեական ուղերձ, ու իրանք ներսից կամ հաստատություն են ստացել, կամ հետո խնդրել են, որ երկրորդ եւս մեկ հաստատություն հաստատումը լինի, ու ստացել են, ու դու տեսնում ես այդտեղ Աստծո ձեռագիրը, Աստծո մատը, որ խառնա այդ ամեն ինչին։ Եվ իհարկե չափազանց կարևոր է եկեղեցու մեջ լինելը, հոգևոր հայրեր մեզ վրա ունենալը։ Գիտես, որովհետև կարող է այդպիսի մի խոսք եկել, եւ դու կարիք ունես հասկանալու մինչև վերջ, ու դու կարող ես կիսվել հոգևոր հոր հետ, ինչ որ մի ծառայողի հետ, ով կարող է քննել այդ իրավիճակում եւ պարզություն բերել այդ ամեն ինչի մեջ, ու խաղաղություն գա քո կյանքում։ Շատ շնորհակալություն։ Բոլոր նոր միացածների համար ասեմ, որ դուք դիտում եք Vol Radio-ի Facebook-յան ուղիղ եթերը, եւ այսօր մեր տաղավարում է Կյանքի խոսք եկեղեցու երկրորդ հովիվ Արմեն Լուսյանը, եւ մենք միասին խոսում ենք այժմ գուշակություն թե մարգարեություն թեմայի շուրջ։ Եվ դուք նույնպես, եթե ունեք հարցեր, կարող եք դրանք թողնել մեկնաբանություններում։ Շարունակենք։ Քանի որ կարելի ասել մենք ապրում ենք վերջին ժամանակներում, Աստվածաշնչում նման մի տեղ կա, որ ասում է՝ զգուշացեք վերջին ժամանակներում սուտ մարգարեներից։ Այի կոնկրետ ինչից կարող ենք վստահ լինել, որ տվյալ մարգարեն սուտ մարգար է, եւս հիմնվելով Աստծո խոսքի վրա, Աստվածաշնչից խոսքեր վերցնելով, թե սա շատ կարևոր հարց է, եւ նոր կտակարանը զգուշացումներ է անում, հին ուխտն էլ է զգուշացումներ անում։ Գիտեք, երբ որ հին ուխտը նույնպես ուսումնասիրում ենք, մենք այնտեղ տեսնում ենք, որ օրենքի մեջ կային կոնկրետ զգուշացումներ, ինչպես պարզել մարգարեն մարգարե է, թե մարգարե չէ։ Ի վերջո գիտեք, ցանկացած մարգարե ճանաչվում էր նրանով, ճշմարիտ է թե սուտ, թե իր առած մարգարեությունները, իր կողմից եկած խոսքերը որքանով էին կատարվել, որքանով են իրոք համապատասխանել ճշմարտությանը, եւ որքանով որ ուղակի չեն կատարվել։ Սա չափանիշներից մեկն էր հին ուխտում։ Հիմա տեսեք, մարգարեությունը կարևոր բան է եկեղեցական կյանքում, Աստծո ժողովրդի կյանքում, դրա համար էլ դրա վրա նաև հարցակումներ կան։
մի բանը, որ օրիգինալ է, մի բանը, որ թանկ է, մեծ արժեք ունի, դրա արդյունքը, օրհնությունը շատ մեծ է եկեղեցու կյանքում, մի անգամից թշնամին ինչ ա ուզում բերի, իմիտացիան ա ուզում բերի դրա, այսինքն մի բան, որը որ կեղծն է, արհեստականն է, սուտն է, ինչու, որովհետև սուտի դեպքում արդյունք չկա, սուտի դեպքում օրհնություն չկա, ընդհակառակը, դրա ճիշտ հակառակ էֆեկտը կարող ա տեղի ունենալ։ Դրա համար Աստված ինքն էլ շահագրգռված ա, որպեսզի իր ժողովուրդը այս հոգևոր հարցերում կրթված լինի, կարողանա հոգևորապես զանազանի ճիշտը սխալից, օրիգինալը, բնորինակը, հա, այսպես ասած, կեղծ տարբերակից։ Օրինակ, տեսեք, կարևորության մասին նույնիսկ Մովսեսի օրերում էր, օրերում է խոսվում, Աստված բերեց, ուզում էր ամեն մեկի հետ խոսել, անձամբ ինքը, որպեսի այդ ուղերձը ամեն մեկին փոխանցեր։ Մարդիկ ինչ ասեցին, ասացին, չէ, մենք վախենում ենք, կրակի, կայծակի ձայներ կա այնտեղ, Մովսես, դու գնա, լսիր եւ մեզ կփոխան։ Մովսեսին դարձրեցին մարգարե, միջնորդ իրանց եւ Աստծո միջև։ Եղավ ժամանակ, որ ծերեր, երբ որ անապատում էին, մոտեցան եւ ասացին, Մովսես, մարդիկ են հայտնվել, որոնք որ մարգարե անում են։ Մտածեցին, շատ վատ բան են անում, հեսա Մովսեսը կբարկանա եւ կճղայնանա։ Այդ ովքեր են հայտնվել, որ բացի ինձանից իրանք կարող են իրանց իրավունք վերապահել, Աստծո կողմից բան փոխանցել մարդկանց։ Բայց նրանք շատ զարմացավ, որ Մովսեսը չբարկացավ, ասեց, ես շատ ուրախ կլինեի, եթե ամեն մեկը մարգարեացող լիներ, եթե ամեն մեկը Աստծո հետ հարաբերություն ունենար, որ կարողանար իր հոգուց վերցնել ու փոխանցել ինչ-որ մեկին, ու այդ ժամանակ, եթե քաոս էր, կգար կարգ ու կանոն, եթե ինչ-որ միտեղ կա վտանգ, այդտեղ կգար ճիշտ զգուշացում։ Այսինքն մարգարեություն ինչ-որ տեղ նաև Աստծո հետ մտերիմ հարաբերության ցուցանիշ է։ Մենք չենք կարող պատկերացնել մարգարեին մեկը, որ Աստծո հետ հարաբերություն չունի։ Այն մարդն էլ, ով որ հավակնում է նրան, որ Աստծո խոսք փոխանցի, նա նույնպես պետք է Աստծո հետ մտերմություն ունենա, այլապես աղբյուրը որտեղ է, որտեղից ենք մենք վերցնում։ Եվ ինչ տեղ ունեցավ, Մովսեսը ասում էր, ամեն մեկը կուզենայի մարգարե լինել։ Բայց հարց, այսօր մենք էլ կցանկանենք, օրինակ ես ինքս էլ հովիվ լինելով եւ ճանաչելով նաեւ մեր ավակ հովվի սիրտը, իր մոտեցումը Արթուր Սիմոնյանը, գիտեմ, որ նա նույնպես Մովսեսի պես կասեր, կուզենա մեր եկեղեցում բոլորը մարգարեացու, եթե մարգարե չլինեն, բայց գոնե մարգարեան այն։ Սա էլ տարբերություն կա, մարգարե եւ ուղղակի քրիստոնյա ու ժամանակ առ ժամանակ կարող է մարգարեանալ մեկ ուրիշի կյանքում։ Բայց այստեղ հարց է գալիս, մարդիկ կան, որ այնքան են, այսպես ասած, ուզում հանդես գալ մարգարեի դերում, որ իրանք արդեն իմիտացիա են անում, կեղծ բաներ են անում, ուղղակի ուզում են այդ մարգարեի պատիվը ունենան, ընդունված լինեն, իր այդ դերի մեջ լինեն, իրենց ճանաչեն, ու այստեղ ա, որ ճշմարիտ պարգևը, որը տրված ա եկեղեցու շինության համար, սփոփանքի համար, մխիթարության համար, հավատքի մեջ հաստատվելու համար, զորանալու համար, հնարավոր վտանգներից զգուշացած լինելու համար, հա, ապագայի հետ կապված Աստծո ճշմարիտ տիրոշ կամքը հայտնվելու, բացահայտվելու, ստանալու համար, ու հանկարծ այդ ընթացքում մարդիկ ինչ որ դրդապատճառներից շարժված փորձում են իմիտացիաներ անել, այստեղ զուտ իրանց անունը բարձրացնելու համար։ Այսպես ասեմ, Աստծո մարգարեները հեզ եւ խոնար մարդիկ են, նրանք երբեք իրանց չեն բարձացնում եւ ներկայացնում եւ բոլորին ստիպում, որ իրանց ճանաչեն, որ մարգարե, իրանց մարգարեի հեղինակությունը ճանաչեն։ Խոնար մարդը նա ունի խոսք տիրոջից կփոխանցի քեզ, բայց երբեք չի պարտադրի քեզ, որ դու իրան վերաբերվես ինչպես մարգարեի, եւ քեզ այսպես մատ չի թափտա քեզ վրա եւ սպառնա, թե ինչ կլինի քեզ հետ, եթե իրանից եկած խոսքը դու չընդունես եւ չկատարես։ Աստուծո եկած մարգարեության մեջ նույնիսկ դա, եթե հանդիմանող ու խրատող է, այնքան խաղաղություն կա, այնքան խաղաղություն կա, դու կարող ես քո ներսում զգալ, որ իրոք Տերը որպես հոգատար հայր հիմա խոսում է քեզ հետ, ուզում է ուղի, ուզում է խրատի, ու դրա վերջը օրհնություն է, ու դրա վերջը շինություն է։ Բայց տեսնում ես մարդիկ, որ պարզապես իրանց անձնական ինչ-որ բաներից շարժված խոսում են ինչ-որ բաներ են ասում, դու հասկանաս, ուղղակի պետք է դնես մի կոմ այդ բանը, այս մարդը իրանից ինչ-որ բաներ է ասում։ Ոնց էլի մենք եկանք դրան, չէ, տարբերելու, ես արդեն մի քանի բան ասեցի, Աստծո խոսքը պետք է լավ իմանալ,
Եթե Աստծո խոսքը լավ ունես, դու միանգամից կարող ես ընդհանուր կոնտեքստից էլ այդ ուղերձի հասկանալ։ Այդտեղ Աստվածածը ճանաչեք ճշմարտությունը, ձեզ ազատ։ Ճանաչիր ճշմարտությունը եւ նա քեզ սուտ մարգարեություններից ազատ կարծակի։ Ճանաչիր ճշմարտությունը եւ նա սուտ մարգարի ճանապարհը կփակի քո առջև։ Եվ գիտեք, Սուրբ Հոգու 9 պարգևների մեջ խոսվում է նաեւ զանազանության պարգևի մասին։ Սա նույնպես Սուրբ Հոգուց է, մենք պետք է նախանձավոր լինենք հոգևոր պարգևներին, այդ թվում նաև զանազանության պարգևին։ Զանազանության պարգևն է, որ ներսից քեզ դու կարող լսես ու միանգամից հասկանաս, ականջ պետք է դնես այս խոսքին, թե ոչ, սա բարի ցանկությունն է, իմիտացիա է մարգարեության, թե ռեալ Աստծո հոգուց եկած ուղերձը, որ պետք է ամեն զգուշությամբ ականջ դնես, վերցնես, կատարես, իմանալով, որ մեծ օրհնություն կա դրա հետևում։ Այո, օրինակի համար հնարավոր է առանց Սուրբ Հոգու մկրտության մարգարեանալ։ Եթե մենք խոսում ենք Սուրբ Հոգու մկրտության, ես չեմ ուզենա այստեղ մենք հիմա խորանանք, ես վարդապետական նրբությունների մեջ խորանամ, տարբեր քրիստոնեական հարամվանությունների մոտեցումներ կան, ինչպես է Սուրբ Հոգու մկրտությունը տեղի ունենում, ոնց է դա դրսևորվում, լեզուներով խոսալով է դրսևորվում, թե պարտադիր չի լեզուներ խոսալը լինի եւ այլն։ Եթե մենք հիմա չմտնենք այսպես կոնֆեսիոնալ քրիստոնեական եկեղեցական նրբությունների վարդապետական հարցերի մեջ, ուղղակի գլոբալ մի սկզբունք վերցնենք, անշուշտ Սուրբ Հոգու մկրտությունը չափազանց կարևոր բան է։ Ես օրինակ իմ կյանքը, հոգևոր կյանքը չեմ պատկերացնի, չի պատկերացնի առանց Սուրբ Հոգու մկրտության, եւ նաեւ դրա ակնհայտ դրսևորումից մեկը, որ լեզուներով խոսալն, առանց դրա չի պատկերացնի։ Եվ Սուրբ Հոգու մկրտությունը շատ բան է տալիս մեր կյանքում, բայց եկեք նայենք այսպես, հին կտակարանում մարգարեները Սուրբ Հոգով մկրտված չէին։ Աստծո հոգին գալիս էր նրանց վրա, եւ Աստված կանչում էր, ընտրում էր մարգարե լինելու համար, եւ նրանք մարգարեանում էին, եւ դրանք ճշմարիտ մարգարեություններ էին։ Բայց չէ՞ որ մենք գիտենք, որ Սուրբ Հոգու մկրտությունը Քրիստոսի խաչելությունից հետո էր, երբ որ Սուրբ Հոգին 50-րդ օրը թափվեց հավաքված ժողովրդի վրա, աշակերտների վրա։ Այնպես որ մենք կարող ենք ասել, որ եթե խոսքը գնում է լեզուներով խոսալու մասին, այսինքն պետք է պարտադիր լեզուներով խոսաս, որ նաև մարգարեության բարքեր դրսևորի, ես կարող եմ ասել, որ ոչ, պարտադիր չի, բայց լեզուներով խոսալը չափազանց կարևոր է մարդու անձնական շինության համար, եւ երկրորդը նաև լեզուներով խոսալ եւ լեզուները թարգմանելը նույնպես մարգարեությանը հավասարազոր եւ նրան համարժեք մի ծառայություն եւ բարքեւ է։ Իսկ այօրինակ կարող ենք ասել, որ մարգարեությունը ինչ որ չափով նաև Սուրբ Հոգու լեզուների թարգմանություն կարող է լինել։ Այո, իհարկե։ Ես ասացի, որ օրինակ մարգարեությունը կարող է տարբեր դրսևորումներով լինել։ Այն կարող է մարգարեի միջոցով արտահայտվել որպես ուղղակի ուղերձ, քեզ հասկանալի ձևով, դու դա լսելով հասկանում ես իրավիճակը, հետևությունները սանում դրանից։ Դա կարող է լինել խոսքը կարդալու միջոցով, դա կարող է երազի տեսիլքի միջոցով, բայց դա կարող է լինել նաև շատ գերբնական ձևով, որը Սուրբ Հոգու միջոցով է դրսևորվում, այն ինչ որ 9 պարգևների մեջ, Սուրբ Հոգու 9 պարգևների մեջ Պողոս Առաքյալը նշում է որպես լեզուներ եւ օտար լեզուներ եւ լեզուների թարգմանություն։ Ես այստեղ ուզում եմ մի տարբերություն դնել եւ հասկանանք, այն ինչ որ հոգեգալստական շարժի մեջ մենք ասում ենք, որ Սուրբ Հոգով մկրտվելու ժամանակ մարդը պարգևաստանում եւ սկսում է օտար լեզուներով խոսել, անհասկանալի երկնային լեզուներով խոսել, սա մենք պետք է կարողանանք տարբերել Պողոս Առաքյալի նշած այդ Սուրբ Հոգու 9 պարգևների լեզուներ եւ լեզուների թարգմանությունից։ Այստեղ մի տեղ խոսքը գնում է աղոթքի մասին, երբ որ մենք լեզուներով աղոթում ենք եւ մեր անձնական շինության համար, մենք կարող ենք չհասկանալ նույնիսկ այդ լեզուներով ինչ է ասվում, բայց միևնույնն է, ասում է, մեր հոգին խորհուրդներ է խոսում Աստծո հետ եւ դա մեր անձի շինության համար է։ Բայց կա լեզուներով, Սուրբ Հոգու օտար լեզվով տրվող պատգամ, ուղերձ, որը դա ուղղված է ինչ-որ մի անձի, եկեղեցու, եւ այստեղ անպայման պետք է լինի լեզուների թարգմանության պարգևը, կամ նույն անձի միջոցով դրսեւորվի, կամ այդտեղ ներկա մեկ ուրիշ անձ, ով այդ պարգևը դրսեւորում է եւ հասկանում է, թե ինչ է այդ ուղերձի էությունը եւ մայրենի հասկանալի լեզվով փոխանցում է այդ պատգամի իմաստ, այդ ժամանակ շինություն է գալիս, դու հասկանում ես, եւ դա հավասարազոր է լինում մարգարեության։ Այո, օրինակ, որ ասում եք հավասարազոր է լինում մարգարեությանը,
առաջին Կորինթացի 14-րդ գլխում մի հատված կա, երբ որ Պողոսը մեջ վերում է անում, այ կարող ենք այդ հատվածից ինչ որ եզրակացություն անել, որ մարգարությունը ավելի բարձր պարգև է կամ ավելի մեծ պարգև է, քան Սուրբ Հոգու լեզուներով խոսելը։ Գիտեք, ընդհանրապես, երբ որ մենք խոսում ենք պարգևների մասին, մենք չպետքա դասակարգենք պարգևները։ Բոլոր պարգևներն էլ եկեղեցու շինության համար են տրված, ու ամեն մեկը իր նշանակությունն ունի, իր տեղն ունի, իր օգտագործելու պահն ունի, ժամանակն ունի, եւ եթե որ մենք բաց ենք լինում այդ պարգևների ներգործության համար, իրոք Քրիստոսի եկեղեցին շինություն է ստանում։ Բայց երբ որ որևէ պարգև թերի է օգտագործվում, բնականաբար այդտեղ հարց է առաջանում, որքանով էֆեկտիվ եղավ դա։ Եվ այստեղ ես ուզում եմ ընթերցեմ Աստծո խոսքից, եւ նոր հետո մենք հասկանանք ինչի մասին է խոսքը։ Պողոս առաքյալը առաջին Կորինթացի 14-րդ գլխի հենց առաջին խոսքից ասում է հետևյալ բանը. «Սիրուն հետևեցեք եւ հոգեւոր պարգևների նախանձավոր եղեք եւ մանավանդ որ մարգարեանաք»։ Այստեղ շատ հստակ է Պողոս առաքյալի դիրքորոշումը. «Նախանձավոր եղեք հոգեւոր պարգևներին, որոնց մեջ մտնում են եւ զորությունների պարգևը եւ հավատքի պարգևը եւ մարգարեանալը եւ լեզուները, լեզուների թարգմանությունը, հոգու զանազանությունը, իմաստության խոս, գիտության խոս, այս ամեն ինչը հոգու պարգևներն են եւ ասում են նախանձավոր եղեք դրան։ Եվ մանավանդ որ մարգարեանաք։ Ինչի ասում, որովհետեւ Աստծո եկած խոսքը մարդու կյանքում մեծ փոփոխություն եւ շինություն ա բերում, սփոփանք ու մխիթարություն ա բերում։ Բարձացնում է թևերը, քեզ լուսավորում է աչքերը։ Սա շատ կարևոր մի բան է, որովհետև լեզուներով խոսողը մարդկանց հետ չի խոսում, այլ Աստծո հետ, որովհետև ոչ ոք չի լսում, բայց հոգով խորհուրդներ է խոսում, իսկ մարգարեացողը մարդկանց հետ շինություն եւ մխիթարություն եւ սփոփություն է խոսում։ Լեզվով խոսողը իր անձն է շինում, իսկ մարգարեացողը եկեղեցին է շինում։ Հիմա եթե այստեղ եթե մենք կանգ առնենք, դեռ հլա ամբողջական չի լինի պատկերը։ Բայց ինչ է ասում այստեղ Պողոս առաքյալը, որ մարգարեանալը ինչքանով է նրա ազդեցություն էֆեկտիվությունը մեծ, որ մարդը միանգամից կամ եկեղեցին լսողները հասկանում են ինչ է Աստված ասում, ինչ է Աստված ակնկալում իրանցից, ու իրանք մաքսիմալ կարող են հետևել այդ խոսքին։ Բայց եթե մենք Սուրբ Հոգու լեզուներով մի բան ենք խոսում մարդկանց առաջին, ու դրա թարգմանությունը չկա, ըստ էության դա անհասկանալի է, եւ շինությունն էլ չկա մարդկանց։ Իսկ եթե մարդը ուղղակի ինքն իր համար է աղոթում լեզուներով, այստեղ էլի եկեղեցուն չի ուղված, սա ուղված է զուտ իր անձնական հոգևոր կյանքի շինությանը։ Շարունակությունը նայենք։ Ես կամենում եմ, որ դուք բոլորդ լեզուներով խոսեք։ Բոլոր նրանք, որ ասում են, դեխ լեզուներով խոսելու իմաստը որն է, նշանակությունը որն է, դե որ բան չենք հասկանում։ Այստեղ պետք է նաև լսենք, թե Պողոս ասում է, ես կամենում եմ, որ դուք բոլորդ լեզուներով խոսեք։ Սուրբ Հոգու լեզուների մասին է խոսքը։ Այսինքն պետք չի որևէ մեկը անարգի, պետք է լեզուները պետք է ճիշտ հասկանալ ուղղակի ինչի մասին է խոսքը, բայց մանավանդ որ մարգարեանաք, որովհետև ավելի մեծ է մարգարեացողը, քան թե լեզուներով խոսողը, միայն եթե թարգմանի, որ եկեղեցին շինություն առնի։ Ամեն մի բառը այստեղ այնքան կարևոր է, արտահայտած միտքը։ Եթե մի միտք այստեղից հանենք կոնտեքստից, լրիվ ուրիշ հետևություններ կանենք։ Եթե այս վերջին միտքը հանենք, օրինակ տեսեք, ասում է, որովհետև ավելի մեծ է մարգարեացողը, քան թե լեզուներով խոսողը, ու եթե այստեղ կանգ առնենք, մենք ասենք այսպես, մարգարեանալը ավելի բարձր բան է, քան լեզուներով խոսալը, այդքան մի տարվեք լեզուներով խոսալով, փորձեք նախանձավոր եղեք, որ մարգարեանաք, այս հետևությունը կարող ենք, բայց ինչի՞ չենք ուզում շարունակությունն էլ նայել, նույն Պողոս առաքյալն է ասում, ասում է, միայն եթե թարգմանի, որ եկեղեցին շինություն առնի, այդ ժամանակ լեզուներով խոսելը, ու երբ որ դու թարգմանում ես, ինչա դա նույն մարգարեանալն է դառնում, այստեղ արդեն մեծ, ցածր, բարձր, փոքր, այսպիսի հարցեր չեն, իհարկե, եւ պարգևները ուղղակի պետք է հասկանանք, որ մարգարեական լեզուներով ուղերձը, Սուրբ Հոգու լեզուներով, ինքը գործում է թարգմանության պարգևի հետ միասին։ Եթե չի գործելու թարգմանության պարգևի հետ միասին, բնականաբար ինքը իր նպատակին չի ծառայում, այդպես է թե ոչ։ Եթե չի ծառայում, նշանակում է էֆեկտիվ չի եղել այդ պարգևը, բայց եթե լեզուների թարգմանության պարգևի հետ միասին է գործել, դա նույն մարգարեությունն է, Աստծո եկած ուղերձն է։ Շատ լավ, շնորհակալություն։
Դուք դիտում եք Vol Radio-ի Facebook-յան ուղիղ եթերը եւ ասեմ, որ Vol Radio-ն իր հետագա գործունեությունը ծավալելու նպատակով ունի հենց ձեր կարիքը, եթե կցանկանաք օգնել, դուք կարող եք մեզ աջակցել ֆինանսապես կամ դառնալ մեր հովանավորը, իսկ մանրամասների համար կարող եք գրել մեր էջին։ Շնորհակալություն։ Եկեք անդրադարձ կատարենք գուշակներին։ Շատ լավ։ Այո, օրինակ հասկացանք, որ մարգարեները խոսքը ստանում են Աստծուց, այն ինչ որ մարգարեանում են։ Իսկ գուշակները ումից են ստանում, կամ եթե Աստծուց չեն ստանում, ապա ումից է այդ խոսքը։ Շատ լավ։ Եվ մինչև գուշակներին անդրադառնալը, մի հարցի վրա էլ շեշտադրում անեմ եւ մենք գանք գուշակներին։ Մարգարեությունը սովորաբար մարդիկ սպասում են, որ որևէ մեկը պետքա կանգնի, այսպես ասի, այսպես է ասում Տերը, որ իրանք նոր հասկանան, որ դա մարգարեություն է եւ ուրشادիր լինեն։ Իրականում միշտ չի, որ մարգարեական խոսքը ուղերձ Աստծոց որ գալիս է, սկսվում է հենց այդ բարոկապակցությամբ, այսպես է ասում Տերը։ Կարող է լինել այդպես, կարող է այդպես չլինել։ Լինում է, այո, մի տեսակ հանդիսավոր իրավիճակ է լինում, երբ որ մարգարեն վերցնելով այդ պատասխանատվությունը, հասկանալով, որ տիրոջից հիմա ուղերձ կա մարգարեական, բոլորի ուշադրությունը գրավում է, որ այսպես է ասում Տերը, այսինքն ականջ դրեք այս խոսքին։ Բայց կան նաև մարգարեություն, երբ որ օրինակ մենք կարող ենք այսպես նստած ցեղանի շուրջ, այսպես զրուցել իրար հետ, եւ դու ինձ կարող ես ասել անաջան բաներ զրույցի ընթացքում խոսալ, նույնիսկ դու կարող ես չմտածես, որ դու հիմա մարգարեական բան ես ասում ինձ, դու կարող ես ուղղակի ինչ-որ մի հարցի վերաբերյալ Աստծո կամքը այսպես բացել, խոսել ինչ-որ բաներ, ու ես նստած ես հասկանում եմ, որ իմ իրավիճակի հետ կապված սա ոնց որ մի հատ մարգարեական խոսք լինի ինձ, որովհետև լուսավորում է իմ իրավիճակը, որովհետև ինձ ինչ-որ բանով զգուշացնում է, որովհետև ինչ-որ ապագային ուղված ինչ-որ բան է ինձ ասում, հայտնի դարձնում, Աստծո կամքն է բացահայտում ինձ, ու դա մարգարեական ազդեցություն է թողնում իմ կյանքի վրա։ Այսինքն պետք է սա էլ հաշվի առնենք, որ կա մարգարեություն, որը դրսևորվում այդպես, ասպես է ասում Աստված, որ մարգարեն հրճակում է, եւ կա նաեւ սովորական զրույցի ընթացքում, նույնիսկ քարոզի ընթացքում, քարոզիչը քեզ չի էլ տեսնում, բայց իր խոսքի մեջ քո հետ կապված կարա մարգարեական ուղերձ լինի, եւ դու դա վերցնում ես քո կյանքում, սա այսպես էլ կարող է լինի։ Բայց գալով հիմա գուշակներին եւ գուշակություններին, այո, այո, մարգարեները Աստծուց են վերցնում եւ փոխանցում, գուշակներն էլ ունեն իրենց աղբյուրը։ Վերջի վերջո ովքեր են գուշակները։ Գուշակներին ես ընդհանրապես կդասակարգեի երկու մասի, երկու խմբի կբաժանեի։ Գուշակներ, որոնք պարզապես հասկացել են, որ դա եկամտի լավ աղբյուր է այդ ոլորտում լինելը, որովհետև նրանք լավ հասկացել են, որ մարդիկ կարիք ունեն գերբնական ոլորտից ինչ-որ մի բան ստանալ իրենց ապագայի կամ ինչ-որ հարցի հետ կապված, իրենց բախտի հետ կապված, այսպես ասած, ոնց է իրենց բախտը բացվելու, ինչ է ապագայում իրենց սպասվում, ինչ ալ մարդը սա ձգտում է, գիտեք, մարդու ներքին պահանջմունք է սա, ապագայի հետ կապված բաներ իմանալը։ Եվ գիտեք, կան ճարպիկ մարդիկ ընդհանրապես հասարակության մեջ, որոնք հասկանում են, որ սա այն մանիպուլյատիվ ոլորտն է, որտեղ իրենք կարող են այդ մարդկանց այդ պահանջմունքի վրա մանիպուլյացիա անելով գումարներ աշխատել ուղղակի։ Բայց իրանք, որ իրանք նայես, այնպես չի, որ իրանք ինչ-որ հոգևոր ոլորտի հետ այդպես կապ ունեն, պարզապես ճարպիկ են, պարզապես ուզեցել են գուշակի անուն հանել, մեկը, որ ապագան կարող է տեսնի եւ փոխանցի, ու տարբեր միջոցներ օգտագործելով, դա կլինի խաղակարտեր կամ հատուկ քարտեր, դա կլինի ինչ-որ ապագան գուշակելու ինչ-որ գունդ, չգիտեմ, եւ այլն, հազար ու մի միջոցներ, դա կլինի սուրճի բաժակի մրուրը եւ այլն, այդպիսի անուն են իրանք անում, եւ մարդիկ իրանք դրա դիմաց նվերներ կարան տան, գումար կարան տան եւ այլն, եւ իրանք այսպես ասած շահավաճառություն է դառնում իրանց համար, դա արհեստ են սարքում։ Բայց կան նաև գուշակներ, որոնք իրականում գործարքի մեջ են մտնում, կարող եմ ասել սատանայի հետ, գործարքի մեջ են մտնում դիվային հոգևոր աշխարհի հետ։ Իսկին գիտակցաբար են մտնում։ Գիտակցաբար են, իրանք հասկանում են, որ հոգևոր ոլորտ են մտնում, իրանք հասկանում են, ով է կանգնած իրանց հետևում, ընդ որում իրանք միշտ փորձում են դա ներկայացնել լուսոհրեշտակի պես, գիտենք, չէ՞, որ սատանան էլ հաճախ բոզով պոչով չի ներկայանալու, հո իր ամբողջ տգեղեությամբ էությունը նկատում եմ արտաքին, հո այդպես չի ներկայանալու։
մարդու համար ընկալելի, հաճելի, ճիշտ փաթեթավորված ձևով է ներկան, որ մարդը վստահություն ընծայի, մարդու աչքին այսպես գրավիչ լինի։ Եվ բնականաբար ներկայացնել է, որ Աստված է կանգնած իր այս բոլոր գուշակություններից, Աստուծո տրված պարգևը իրեն։ Ինչ կարող եմ ես անել այդ պարգևի հետ, Աստված օշտել է ինձ։ Եվ ես էլ այսպես դրսևորվում եմ, բայց իրականում ինքը շատ լավ էլ գիտի, որ դա Աստուծո տրված պարգև չի։ Ինքը լավ գիտի, ում հետ ինքը գործ ունի։ Եթե ես լսել եմ վկայություններ, ներկայումս արդեն քրիստոնյա ծառայողներ, լավ քրիստոնյաներ, ովքեր նախկինում ունեցել են այդպիսի պրակտիկա, գուշակությունների մեջ են եղել, այնպիսի վկայություններ կան, իրենք շատ լավ հասկացել են, որ դա գերբնական մի բան է, որ եկել է իրենց կյանքի մեջ, ու լավ հասկացել, որ դա դիվային է, և իրենք գործ ունեն սատանայի հետ, դա Աստուծո եկած բան չի, ու իրենք դա արել են, ու իրենք մեծ անուն են նույնիսկ ձեռք բերում, մարդիկ էլ, քանի որ ցանկանում են ամուսնության հետ կապված հաճախ հարցերով, ընտանեկան ինչ-որ հարցերով, պաշտոնի հետ կապված հարցերով, հազար ու մի տեսակի հարցերով մարդիկ ուզում են իմանան ապագայում իրանց ինչ է սպասվում, և իրանք էր այսպես ասած գրավելով գուշակություններ են անում և ինչ-որ բաներ են ասում նրանց ապագայի հետ կապված։ Աղբյուրը Աստված չի այդ դեպքում գուշակների պարագայում, որովհետև Աստծո խոսքը գուշակության հետ կապված չափազանց հստակ է։ Աստված խոսում է մարգարեության մասին, որի աղբյուրը ինքն է և իր հոգուց մարգարեի միջոցով փոխանցվում է ուղերձը իր ժողովրդին կամ ինչ-որ անհատների, բայց նա շատ հստակ զանազանություն է դնում գուշակության, հմայության, դյութության միջև, և այստեղ ասում է, որ սա աղբյուրը հոգևոր դիվային աշխարհն է և սատանան է, և նույնիսկ շատ խիստ է վերաբերվում Աստված, երբ որ մարդիկ ներգրավվում են այսպիսի օկուլտային գուշակությունների, այսպիսի ոլորտի մեջ։ Սա հոգևոր ոլորտ է, բայց սա արդեն այստեղ գործ ունենք չար ուժերի հետ, որ այդ մարդուն ուղղակի օգտագործում են չարի կամքը ազատագրելու նրանց, այն մարդկանց կյանքում, ովքեր դիմել են այդ հարցով գուշակին։ Լավ, իսկ օրինակ եթե մարգարեները կարող են նաև ապագայից ինչ-որ բաներ ասել Աստծուց, գուշակները կարող են, թե ոչ։ Հիմա տեսեք այստեղ, Աննա ջան, ես գուշակների մեծ մասնագետ չեմ իրականում, բայց իմ ուսումնասիրությունները ինչ են ցույց տվել։ Գուշակները ունեն լինում աբաներ, որոնք որ ինչ-որ որոշ հոգևոր ոլորտ մտնելու, ինչ-որ բան տեսնելու բան տեղի ունենում է։ Այստեղ շատ ճիշտ է տալ հարցը, ով է բացում քեզ այդ հոգևոր ոլորտը վարակույրից այն կողմը, կամ Աստված, կամ Սատանան։ Հաճախ երբեմն ինչ-որ մի հատ բան են օգտագործում մարդու կյանքի հետ կապված, նրա անցյալի հետ կապված, և դա միանգամից մարդուն բացում է, որ այդ գուշակից մնացած ամեն ինչ ասվածը, ինչ-որ իր ապագայի հետ կապված կլինի, որ այսպես ամենայն հավատքով և վստահությամբ վերցնի այդ խոսքը, ու այստեղ չափազանց կարևոր է այդ հավատքի ֆակտորը, երբ որ գուշակը մարդու ապագայի հետ կապված մի հատ ոնց որ սենց ծրագիր տա, ասի այս բանն ա տեղի ունենալու քո կյանքում, ու արդեն մարդը հավատքով, ամբողջ իր հավատքը դնում ա դրա մեջ, կապ չունի լավ բան ասված, թե վատ բան, այսպես ասած էլի, դնում ա դրա մեջ, որ դա իր կյանքում տեղի կունենա, ինչ-որ բան լինում ա, ինչ-որ բան չի լինում, բայց մենք տեսնում ենք նաև այդպիսի վկայությունը, որ գիտես ինքը լավ գուշակ ա, ինքը այս մարդու համար այսինչ բանն էր գուշակել, իր կյանքում տեղի ունեցավ, էլ չհասկանալով, որ մարդու կյանքի համար ծրագիր տվեց, այդ մարդը հավատաց, դավանեց տարիներով այդ բանը, որ իմ կյանքում սա է լինելու, սա է լինելու, ու հաճախ եթե դուք նկատեք ինչեր է տեղի ունենում գուշակություններին, որ մարդը վախենում է իր կյանքի համար, մտածում է, որ ես շուտ կարող եմ մահանա, ու մեկ էլ դիվային մի հատ ծրագիր, ես ինչ տարիքի դու հասած, դու կմահանաս ես ինչ բանից, ու մարդը դա վերցնելով գնում է ինքնաներշնչելով, հավատալով ու սպասում է իր այդ մահվանը։ Այսինքն դու կյանքում եք տեղի ունենում այն խոսքին, որ քո հավատքի չափով կստանաս։ Այո, որովհետև մարդը սկսում է ստացել է ծրագիր իր կյանքի համար, և դավանում է, և սրտով հավատում է, և ուժ է տալիս դրանով այդ ծրագրին, որը մեկ էլ կատարվում է, ու մեկ էլ փառք է գնում գուշակին, չեն նայում, որ այդ մարդը մահացավ, որ նա կարար բոլորովին այլ ապագա ունենար, որ Աստված կարար ուրիշ բարի, լավ կանք ունենար այդ մարդու համար, և ամեն ինչ այդպես չդասավորեր, եթե ինքը Աստծո դուրը գնար, այլ ոչ թե գնար գուշակի մոտ, փառք են տալիս գուշակին, որ տեսեք ասեց և տեղի ունեցավ,
հետո ինչ որ ասեց եւ տեղի ունեցավ, իսկ ինչ կատարվեց այդ մարդու հետ։ Շատ լավ։ Գիտեք, այս իրավիճակներում ես միշտ ասում եմ մարդուն. Դու պատասխանատվություն ես գրում, ու մեզ դու դիմում ապագայի հետ կապված հարցերով։ Երբ որ դու ինչ որ մի բան ուզում ես բացահայտես եւ քեզ հասկանալի լինի, դու որպես հեղինակ ընդունում ես Աստծուն ու հասկանում ես, որ քո ապագան նրա ձեռքերի մեջ է ու դիմում ես նրան, իսկ Աստված, գիտեք, ժամանակի ընթացքում բաներ կա, որ բացահայտում ես, հայտնում ես, եւ մենք իմանում ենք։ Բաներ կա, որ դեռ չի հայտնում, որտեւ դրանք դեռ ապագայի բաներ են, եւ դեռ ժամանակը չի, որ իմանանք, ամեն բան չի, որ մենք պետք է ապագայի հետ կապված իմանանք։ Կա ավելորդ հետաքրքրասիրություն։ Բաներ կա, որ դրանք հիմա իմանալու բաներ չեն, Աստծո իմանալու բաներն են։ Եվ Տերը լավ գիտի ժամանակները, եւ իրեն սիրողների համար, ինչպես այս կամ այն բանը դեպի բարիին պատտեցնի, ինչպես իրեն սիրողների համար այս կամ այն բանը նրանց կյանքում բերի, ինչպես օրհնի, ինչպես պահի, պաշտպանի, հաստատի, Տերը լավ գիտի։ Բայց բաներ կա, որ ինքը այսպես վարակույրը մի թեթև բացում է։ Կարևոր է, որ մենք իմանանք ուղղակի այդ իրավիճակում։ Ունա մարգարեի միջոցով կլինի, սուրբ գրքի միջոցով կլինի, տեսիլքի կամ երազի միջոցով կլինի, փոխանցում է մեզ։ Բայց շատ վտանգավոր է։ Ես ուզում եմ ուղղակի այն մարդիկ, որ մեզ դիմում են ու մտածում են, թե ինչ խնդիր կա գուշակների մոտ գնալ, թուղթուղիր բացող կամ քանդողների մոտ գնալ, մոմ կամ արճիշ թափողների կամ հմայողների, էքստրասենսների եւ այլն, որ նրանք հասկանան, դու ում դուրն ես գնում, դու ում ես մոտենում, եւ ումից ես ուզում քո ապագայի հետ կապված բան լսես եւ իմանաս, Աստծո՞ս թե Սատանայից։ Իսկ եթե օրինակ գուշակները գիտակցաբար մտնելով տվյալ հոգևոր դաշտ, այսպես ասած, նրանք գիտակցաբար կարծես դեմ են գնում Աստծուն, այո, իրանք հնարավորություն ունեն արդյոք հետագայում դուրս գալ այդ ամեն ինչի միջից կամ ապաշխարությամբ ներում ստանալ։ Բոլոր մարդկանց համար ելք կա, բոլոր մարդկանց համար անգամ գիտակցաբար դեմ գնելու ժամանակ, այո, նույնիսկ նրան, նույնիսկ այն ամենավերջին մեղավորի համար Քրիստոսի մեկ կաթիլ արյունը կարա քավություն անի, բայց մենք պետք է հասկանանք, թե դա ինչպես է տեղի ունենում։ Նույնիսկ այն գուշակը, որ գործարքիա գնացել Սատանայի հետ, այդքան տարիներ գուշակություններ ա մարդկանց կյանքի մեջ դիվային ծրագրերը ազատագրել եւ այլն, եթե նա չվախենա, իսկ հաճախ նրանք վախենում են Սատանայից, որ քայլան, որ քայլ չանեն դեպի Աստծուն, որ հրաժարվեն դրանից, հա, իրանք վախի կապանքների մեջ են երբեմն լինում։ Երկրորդ կապանքը դա շահասիրությունն է։ Հասկանում են, որ դա իրancs մեծ եկամուտներ է բերում։ Վախը Սատանայից, որ իրանք հետ դարձի ճանապարհ չունեն, իրancs մնում է միայն մինչև վեր Սատանային ծառայեն այդպես, եւ երկրորդը շահասիրությունը, որ իրանք համառել են արդեն գումարի եւ մտածում են, էլ ինչ ուրիշ աշխատելու ձևով չեն կարա իրancs վաստակը ունենան, իրանք մնում են դրա մեջ։ Բայց ես ուզում եմ, նույնիսկ եթե հիմա մի հոգի մարդ կա, որ նման պրակտիկայի մեջ է, ու դու լսում ես հիմա, ես ուզում եմ Աստծուց ուղակի հենց հիմա ասել, հենց մարգարեական ուղերձ տալ, որ եթե դու չվախենաս դիվային աշխարհից, Սատանայից, որ եթե դու մի կողմ դնես շահասիրությունը ու դու ապաշխարես ու դարձի գաս Քրիստոսին ու Աստծո առաջ ապաշխարություն անես քո մեղքերի համար, նման պրակտիկայի մեջ ներգրավված լինելու համար, Սատանայի հետ գործարքի գնացած լինելու համար, ես ասում եմ քեզ, որ Աստծո մոտ կա քավություն եւ ներում քեզ համար։ Քրիստոսի արյունը խաչի վրա թափված, մեկ կաթիլ արյունը բավարար կլինի քո մեղքերը քավելու, քեզ ազատ կյանք տալու, իր ընտանիքի մեջ քեզ ընդունելու ու նոր կյանք քեզ պարգևելու համար։ Իմ ուղերձն է քեզ, Աստծուց եկած, մի վախեցիր Սատանայից եւ քանդիր մի կողմ նետի շահասիրության կապանքները, Աստված ուրիշ կյանք ունի քեզ համար։ Եթե չանես, դու մնալու ես քո մեղքերի մեջ, դու մնալու ես կապանքների մեջ, եւ իրականում գալու է ժամանակը, որ այլևս էլ Սատանան չի լինելու, որ պիտի քո ապագան որոշի, Աստծո առաջ ես կանգնելու այդ ժամանակ, ու նա է որոշելու քո հավիտենական ճակատագիրը։ Մեծ պատասխանատվության առջև ես դու հիմա։ Ես ուզում եմ քեզ ասեմ, որ դու ընտրես Աստծուն, որ դու ընտրես Աստծո ճանապարհը, դուրս գաս խավարի մեջից, ապաշխարես, քուրձ ու մոխիր հագնես, իրականում ապաշխարես Աստծո առջև։ Աստծո Հիսուս Քրիստոսի արյունը կքավի քո մեղքերը եւ նա կընդունի քեզ իր ընտանիքի մեջ։ Այո, օրինակի համար գոյություն ունի արդյոք թուղթուղիր ասվածը։
եւ եթե արդյոք գոյություն ունի, ում վրա կարող է ազդել եւ ինչ ազդեցություն կարող է այն ունենալ։ Գիտեք, թուղթ ու գիրը կամ որևէ մեկ այլ միջոց, որի միջոցով ենթադրենք գուշակները, էքստրասենսները, հմայողները, դյութություն անողները օգտագործում են այդ միջոցները, բոլոր այդ միջոցներն էլ հոգևոր միջոցներ են։ Ուղղակի դիվային։ Եվ դրանց միջոցով իրոք ինչ-որ բան ազատագրվում մարդկանց կյանքերի մեջ։ Հիմա մենք կարող ենք ասել, դե չեմ հավատում թուղթ ու գրին։ Կարող ես ասել, չես հավատում։ Բայց այն կա։ Եվ դրանից պաշտպանվելու միակ միջոցը Քրիստոսի արյունն է եւ Աստծո պաշտպանությունն է։ Աստծուն հուսացածներ, նրանք, ովքեր Աստծո հետ են քայլում, ոչ մի անեծք նրանց վրա չի ազդի։ Որովհետեւ Աստված մեր պաշտպանն է եւ մեր պահապանն է։ Եթե մարդը դուր չբացի իր որևէ մեղքով, իր որևէ սխալ բանով, իրականում Աստծո պաշտպանությունը կատարյալ է։ Բայց մարդիկ ան գիտակցաբար գնում են թուղթուգիր անողի մոտ եւ ասում են՝ «Իմ վրա թուղթուգիր են արել, քանդի»։ Ու գիտեք, ասում են՝ «Գնացել եմ քանդողի մոտ»։ Էլ չեն մտածում, այդ քանդողը նույն անողներից մեկն է։ Միտեղ անում է, միտեղ իբր քանդում է, հասկանում եք։ Դրա համար, եթե ասում ենք թուղթուգիրը կա եւ արդյոք դա ազդեցություն ունի, մենք գործ ունենք հոգեվոր աշխարհի հետ։ Դրանք միջոցներ են եւ այո, դրանց միջոցով կարող է անեծք ազատագրվել մարդկանց կյանքի մեջ, արդյոք իրենց կյանքով ապրում են եւ մեկ էլ իրենց կյանքերում բաներ ա տեղի ունենում, փորձանքներ, դժբախտություններ եւ այլն եւ այլն։ Մենք հասկանում ենք, եթե կա Աստված, կա Սատանա, չէ՞։ Կա Աստծո հոգևոր աշխարհը եւ կա Սատանայի դիվային աշխարհը։ Եվ այնտեղ էլ նա ամեն բան ուզում է անի մարդուն կործանելու համար, դժբախտություն պատճառելու համար։ Եվ այստեղ ոչ թե պետք է գնալ թուղթուգիր քանդողի մոտ, որ թուղթուգիրը քանդվի, պետք է Աստծո մոտ վազել ուղղակի։ Աստծո մոտ է պետք վազել, որովհետև Աստծո մոտ է միջոցը ամեն այդպիսի անեծքների, թուղթուգրերի, ամեն այդպիսի դյութությունների, հմայությունների, այդ դրանց իշխանություն եւ ազդեցություն եւ ներգործություն մարդու կյանքի մեջ քանդելու եւ Աստծո օրհնությունը կյանքում ընդունելու համար։ Շատ լավ, շնորհակալություն շատ։ Դե ինչ սիրելիներս, դուք դիտում էիք Vol Radio-ի Facebook-յան ուղիղ եթերը։ Մեր տաղավարում էր Հովիվ Արմեն Լուսյանը եւ մենք խոսում էինք միասին գուշակություն, թե մարգարեություն թեմայի շուրջ։ Շատ ուրախ ենք, որ նայեցիք մեզ, ապրեք Աստծո հետ, վարժեցրեք ձեր անձեր աստվածապաշտության մեջ եւ թող Տերը օրհնի ձեզ։ Ամեն։